Հրատապլու Ռուսաստանի պաշտպանության նախարարությունից Արցախի ասկերանի շրջանում հրադադարի ռեժիմի խախտում են արձանագրել ռուս խաղաղապահները։ Տուժածներ չկան։ Խաղաղապահ զորախմբի հրամանատարությունն ադրբեջանական եւ հայկական կողմերի հետ հետաքննություն է անցկացնում, հայտնել է Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը։ Հիշեցնեմ, որ 3 ցերեկը ժամը 2-ին ադրբեջանցիները կրակել էին Մարտունու Բերթաշեն համայնքի Դավալա կոչվող մասում գյուղատնտեսական աշխատանքներ անող տրակտորի ուղությամբ։ Տրակտորի վարորդը, 59-ամյա տղամարդը, ստիպված էր եղել դադարեցնել աշխատանքը դաշտում։ Թշնամին կրակել էր նաև փետրվարի 28-ին Մարտունու շրջանի Մյուրիշեն գյուղում աշխատող տրակտորի ուղությամբ։ Ադրբեջանցիները դաշտերին մոտակա դիրքերից հրաձգային տարբեր տրամաչափի զենքերով էին կրակահերթեր արձակել։